Ողջույն սիրելիներս, օրվա կարևոր ժամերն են ապրիլի 13-ի համար։ Հարգելի խոյեր, ձեզ համար բարենպաստ ժամն է 12:45-ից մինչև 13:45 րոպեն և իհարկե երջանիկ գույն է մանուշակագույնը։ Հարգելի ցուլեր, ձեզ համար ամենակարևոր ժամերն են 17:45-ից մինչև 19:00-ն և իհարկե կարող եք կրել սպիտակ երանգը։ Հարգելի եկվորյակներ, ձեզ համար բարենպաստ ժամերն են 11:00-ից մինչև 12:15 րոպեն և իհարկե կարող եք կրել նարնջագույն երանգը։ Հարգելի խեցգետիններ, օրվա լավագույն ժամանակը հրատապ գործով զբաղվելու համար առավոտյան ժամը 9:00-ից մինչև 11:00-ն է, այդ պահին դուք հաղթող դուրս կգաք և իհարկե կարող եք կրել արծաթագույն երանգը։ Հարգելի առյուծներ, 17:30 րոպեից մինչև 18:30 րոպեն ձեզ համար կլինի ամենահաջողակ ժամանակը և իհարկե կարող եք կրել մանուշակագույն երանգը։ Հարգելի կույսեր, ժամը 17:30-ից մինչև 18:30 րոպեն ձեզ համար ամենահաջողակ ժամանակն է և իհարկե կարող եք կրել մանուշակագույն երանգը։ Հարգելի կշերկներ, ձեզ համար հատուկ ժամանակ և գույներ չկան, բայց կարող եք օրն անցկացնել ձեր զուգընկերոջ հետ։ Եվ իհարկե կարող եք օրն ավարտել մոմերի լույսի ներքո ընթրիքով և իհարկե ռոմանտիկ ֆիլմ դիտելով։ Հարգելի կարիճներ, դուք կունենաք լավ օր, եթե կրեք կանաչ երանգը, և իհարկե ձեզ համար հաջող ժամանակն է 17:00-ից մինչև 19:00-ն։ Հարգելի աղեղնավորներ, դուք ևս չունեք ոչ ժամ, ոչ էլ երանգ, բայց կարող եք օրվա ընթացքում լինել շատ լավատես և ապագայի հանդեպ հույսով լի։ Եվ ձեր այդ լավատեսությունը սփռեք ձեր ողջ ընտանիքի և ընկերների վրա։ Հարգելի աջեղջուրներ, ձեզ համար ամենահաջողակ ժամանակն է 17:00-ից մինչև 18:00-ն և իհարկե հաջողության հասնելու համար կարող եք կրել մի փոքր թեկուզ բորդո երանգ։ Հարգելի ջրհոսներ, ձեզ համար ամենաբարենպաստ ժամանակն է 16:00-ից մինչև 18:00 ընկած ժամանակահատվածը և իհարկե երջանիկ երանգն է դա սևը։ Հարգելի ձկներ, ձեզ համար ևս չկա ոչ ժամանակ, ոչ երանգ։ Այսօր լավ օր է զվարճանալու և հանգստանալու համար։ Վերջապես երկար ժամանակ անց, այսօր ամեն ինչ կարող է հեշտ լինել ձեզ համար։ Պետք է այս ժամանակը տրամադրեք ձեր միտքը մաքրելու և ապագայի պլանավորման վրա կենտրոնանալու համար։ Այսքանը սիրելիներ, ձեզ մաղթում եմ հաճելի օր։